Bana destek. Bana o Hazar Bari. Gel leytenan. Mes ches mi gari? İnçüçü, kını karım. Kınım hep sarıl. Zerok voç kalın mortel, hiç en arıl. Neran kanen, kanen, gel leytenan. Goh ampet martiken. Մխով ոտես չտեսավ, ես քեզ բարևում եմ, Մխով։ Ջերմ բարևներ իմ կոմից։ Դու բարև ես ինձ։ Ջերմ բարևներ Մխոյին։ Մխոյին իմ կոմից ջերմ բարևներ։ Այ այ ոտես համար։ Թե հանգարց։ Մխոյին ջերմ բարևներ իմ կոմից։ Մոտ գիշեր հանգստդ կորցնես։ Նա քեզ չի տակ։